Logistik խնդիրներ են ունեցել եւ որոշ ցուցանմուշներ այլ ճանապարհով տեղում են, որոշ ցուցանմուշների մեծ մասի մասով խնդիր են ունեցել եւ ըստ էության դա տարբեր պատճառներ է եղել եւ ծառայական քննության ընթացքում նաեւ կհայտնաբերվի, եթե այդտեղ պրոֆեսիոնալ սխալներ են եղել կամ դիտավորություններ եղել են կամ ոչ։ Ինչը վերաբերում է նորից ցուցահանդեսին վերադառնալով, այս պահին ուզում եմ նաև հանրությանը տեղեկացնել այն զեկույցը, որը պատվիրակությունը այսօր ներկայացրել է, թվով 9 պաշտոնական պատվիրակություններ բարձրաստիճան ուղեկցությամբ արդեն այցելել են մեր տաղավար, թվով 140 ընկերություններ, որոնք այցելել են մեր տաղավար, արդեն իսկ կան ձեռքբերված ուրեմն նախնական պայմանավորվածություններ, դրանք անցնում են 3 տասնյակը, հույս ունենք դրանք կդառնան կոմերցիոն պայմանագրեր։ Եթե թույլ տաք, վերջացնեմ իմ խոսքը, երկու բառով ներկայացնել ընդհանրապես ցուցահանդեսը, ովքեր են մասնակցում, ինչ ընթացք ունի ռազմական, ռազմաարդյունաբերական ցուցահանդեսին IDEX-ի, 14 հայկական ընկերություններ են մասնակցում միասնական տաղավարով եւ թվով 45 մասնակիցներ։ Այս պահին բոլոր ընկերությունները ներկայանալի տեսք ունեն եւ մեր տաղավարը ես կարող եմ ասել, որ լավագույններից է եւ դա ոչ միայն մեր գնահատականն է։ Ես նաեւ ով է պատասխանատու պարոն Աշակյան լոգիստիկ խնդիրների համար։ Հարգելի գործընկերներ, թույլ տվեք այս պահին մանրամասներ չտրամադրել, որովհետեւ ձեռքիս տակ չկան այդ ընկերությունները, որոնց պատվիրվել է հավաքվել։ Մասնավոր են դրան։ Թույլ տվեք այդ հարցին հիմա չփորձեմ։ Պետությունը վճարել է տենդերը շահած ընկերությանը, պարոն Աշակյան։ Իսկ տեղեկություն հասա, որ պետությունը չի վճարել, կարծես թե մասնավոր անձ է վճարել այդ տաղավարը կառուցելու համար պատասխանատու տենդերը շահած ընկերությանը։ Ուրեմն ընդհանրապես տաղավարը կառուցելու համար տեղի ունենում տարածքի վարձակալություն, ընտրվում է ընկերություն, որը պիտի տաղավարը կառուցապատի։ Եվ նաև այս տարի մենք որոշակի ֆինանսավորել ենք այն ընկերություններին մասնավոր, մեր ռազմաարդյունաբերական ընկերություններին, որոնք պիտի մասնակցեին, այնտեղ իրենց մասնակցությունը ունենային։ Նորից եմ ուզում ասել, որ ուրեմն այս պահին շատ լավ անցնում է այնտեղ մեր միջոցառումները եւ տաղավարը ներկայանալի է այնտեղ, տեղում միջոցառումներ են իրականացվել, որպեսզի ներկայանալի տեսքի բերվեն եւ ներկայացվեն պրոդուկտները այցելուներին եւ դրանք նույնպես տեղի ունեն։ Վճարվել է պետության կողմից, վճարվել է։ Ինչի համար։ Տվյալ ընկերության, ով որ պետք է տաղավարը կառուցի եւ մնացած պետությունը ուղի վճարել է նրան։ 3 միլիոն դրամ։ Եղել է պայմանագիր եւ այդ պայմանը ճորտ ամեն ինչ գնումներ է ԵՄԿ-ում հրապարակային դրած է։ Հիմա ինձ հարցեր եք տալիս, որտեղ ինձ ասացի մարդիկ կմտածեն, որ մենք ինչ-որ բան ենք, էլի։ Չէ, ասացի, որ իհարկե, եթե կառուցապատում իրականացվել է, ապա վճարվել է դրա համար։ Ինչի մասին։ Թե ինչու տեղ չեն հասել ցուցանմուշները, որոնք պետք է տեղ։ Ընդհանրապես նմանատիպ ապրանքների լոգիստիկան բավականին ռիսկային է եւ բոլորը դրա մասին գիտեն։ Երկակի նշանակության որոշակի ապրանքներ են պարունակվում։ Նմանատիպ խնդիրներ միշտ լինում են, բայց բազմաթիվ երկրներ ներկայացվում են հենց այնպես, ինչպես որ ներկայացված է մեր երկիրը հիմա։ Եվ այդտեղ մեծ հաշվով դա նույնպես ներկայանալու ֆորմատ է։ Եվ տեղում նորից եմ ասում, ձեռք են առնվել այնպիսի միջոցառումներ, որ ստենդը ամբողջությամբ բերվել է ներկայացուցիչական մակարդակի, եւ դա ոչ միայն առնվեց այդ միջոցառումներ։ Ես դες հավաստիացնում եմ, որ մեր աշխատանքին եւ պրոֆեսիոնալ աշխատանքին որևէ աղմուկ ոչ նպաստում է, ոչ էլ խոչընդոտում է։ Մենք անում ենք այն, ինչ որ ինչի համար որ միջոցառում։